Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ 3 ավելի քան 8 ժամ տևեց ընդմիջումներով հանդերձ առաջին նիստը ազգային ժողովի, որտեղ որ պիտի ընտրվեր ազգային ժողովի նախագահ, պիտի տեղի ունենար նախ եւ առաջ падգամավորների երթման արարողությունը, իսկ երթման արարողությունը դա կարևորագույն արարողություն է, որտեղ որ մի խումբ անձիկ, ովքեր ստացել են հասարակության, հանրության բոլորիս քվեն, պիտի երթում տան, որ իրենց գործունեությունը բխելու է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Եվ դրանք լինելու են առաջնային իրենց գործունեության ողջ 5 տարվա ընթացքում։ Կլինի դա ընդդիմադիր գործունեություն, իշխանական գործունեություն, ինչ տեսակ, օրենքների քննարկումներ, հարցադրում, ամբողջը պիտի բխի Հայաստանի Հանրապետության պետական շահից ու քաղաքացիների շահից իհարկե։ Սա կարևորագույն իրադարձություն է, ցավոք շատ երկրորդվել է, որովհետև օրինակ ամենափողոցային դրսի մակարդակով ասեմ, բակային մակարդակով ասեմ, որովհետև բակերում էլ հորս արևը դարձել է տենց էժան մի բան, էլի շամվոտի հետ գնում է, մարդու խոսքի արժեքը, որ բերանից է դուրս եկել, ստորադասվել է, ով ինչ ուզում խոսում է, դե գժի դարա, ինչ անենք։ Բայց երբ որ արդեն դու եկել ես, հասել ես ազգային ժողով ու քո գործունեությունը դրա մասին պիտի լինի, դու անգամ զլանում ես ոտքի կանգնել, երթման արարողության ժամանակ կանգնել ու ասել, այո, երթվում եմ այսպես։ Իհարկե ամեն մեկը առանձին դա չի ասում ընդհանուրական, բայց խի ոտքի չկանգնեցիք, որ չեք հարգում, դա ինչ եք դրանով ուզում ասել, որ հենց բանա, նենց պրոտոկոլային բանա անցանք, մեկա մենք անելու ենք այն ինչի համար իջել ենք գաստրադիոր որպես էստեղ, սա կներեք, այսինքն անգամ կրկեսի արենայում, որտեղ որ հաճախակի ելույթ է ունենում ուժեղ Հայաստան կոչված դաշինքը, անգամ կրկեսի արենայում ոտքի կանգնած կծափահարեն, բայց երթման արարողությունը ազգային ժողովում ոտքի կանգնելու խնդիր ունի, իմիջայլոց ասեմ, ով դաշնակները շատ լավ գիտեն, ինչ է իրանից ենթադրում երթման արարողությունը, շատ լավ գիտեն, որովհետև դաշնակցությունը իմ կներեք, եթե հանկարծ սխալվում եմ, բայց իմ տեսածների մեջ էդ են կուսակցությունն է, որտեղ որ դեռ երիտասարդ տարիքից, պատանի ժամանակներից, անգամ դեռ սկաուտական ժամանակներից, իհարկե դաշնակցության շարքերը հնարավոր է համալրեն նաև մարդիկ, ովքեր սկաուտ չեն եղել, բայց իրենք մշտապես ունեն արարողակարգեր, երթման արարողակարգեր, եւ իրենք շատ լավ են գիտակցում երթման արարողակարգի կարևորությունը։ Այսինքն ներդաշնակցական միջավայրում ամեն անկապ բանի վրա անկապ երթման տեքստով հանդես գալը, այո, անկապ ու անպատասխանատու, որովհետև ամեն դեպքում մարդը ըստ իր հայեցողության ոնց կլինի, անկախված է տվյալ անձի բանից, էլի դասիրակությունից։ Բանը հոտնգայս այդ ամեն ինչը տեղի կունենա, բայց ազգային ժողովում, երբ որ խոսում ենք պետությունից, այստեղ կարելի է եւ նստած։ Ճիշտ եմ հասկանում։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք անգամ Հայաստանի Հանրապետության օրհներ կարող եք նստած լսել։ Դուք տեղյակ եք, որ падգամավոր եք ընտրվել ու 3 առաջին նիստն էր, ինչը պիտի իր տպավորության մասով լինի այնպես, որ հասարակությունը որոշակիորեն հույս կապի։ Իմիջայլոց ամբողջ քննարկման ժամանակ կարմիր գծով անցնում էր, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը թերևս ունի ամենացածր ցուցանիշներից մեկը ունեցող պետական կառույցը, հենց այն մթնոլորտի պատճառով, որը որ մեզ համար տեսանելի է, որպես քաղաքացիներ։ Ու
տեսնում ենք այդ կարմիր գծի մեջ, որ բոլորը խոսում են դրանից։ Կարծես թե բոլորը, այստեղ կոնսենսուս էր մի յուրատեսակ ձևավորվել, բան են, մտահոգ են հեղինակությունը ազգային ժողովի բարձրացնելու։ Ասում ես լավ, ու առաջին նիստը առաջին մեծ տպավորությունն է թողնում։ Եթե տեղյակ չեք, եկեք ես ձեզ որպես արվեստի մարդ բացատրեմ։ Ցանկացած ներկայացում կամ ֆիլմ ինքը ամենասկզբում առաջին տպավորության վրա է աշխատում։ Եթե հենց սկզբում դու ճիշտ լադից ես սկսում, ճիշտ երգը նույնպես երաժշտությունը, պարը, եթե դու ճիշտ նոտայից ես սկսում, ճիշտ ձայնային տեմբրից, ճիշտ ժեստիկուլյացիայից, հաջողության 80%-ը գրպանումը դրված է։ Մնացած իհարկե կարևորը ամբողջական լավը լինի, բայց ստացվում է, որ մի բան են չի լինում, հա։ Հիմա նայում ենք ազգային ժողովի, մարդիկ կլինեն, որ երևի էլ չնայեն։ Առաջին Անդրանիկ նիստը։ Ու հենց Անդրանիկ նիստում տեսնում ենք, որ երթման արարողության ժամանակ ընդդիմադիր խմբակցում նստած է։ Տպավորություն կամ այն տպավորությունը, որ փորձում են թողնել, կեղծ է։ Ասենք Ղազարյան Էդգարը դուրս է գալիս ելույթ է ունենում, իմիջայլոց այդ նրբության վրա ես ուզում եմ կենտրոնանալ։ Տեսեք։ Անընդհատ ասվում էր, որ 21 թվականի ընտրությանը 1 րոպե լռությամբ է սկսվել ազգային ժողովի աշխատանքները։ Ու ինչու 26 թվականին 1 րոպե լռությամբ չի սկսվում։ Ես ասեմ, իհարկե տեղյակ չեմ, օրինակ 18 թվականին 1 րոպե լռությամբ է սկսվել, թե ոչ։ Տեղյակ չեմ, 13-ին 1 րոպե լռությամբ է սկսվել, թե ոչ։ Կարելի է բացել նայել, լավ։ 2008-ին, 3-ին, 98-ին։ Կարծում եմ, որ ոչ։ 21-ը պատերազմի հետևանքով, պատերազմից հետո առաջացած քաղաքական ճգնաժամի հետևանքով հրաժարական էր տվել ուժը, եւ որ ուժն էլ անցներ, պիտի սկսվեր լռությամբ 1 րոպե, հատկապես որ դեռևս շարունակում են այդ ամճ։ Այսինքն, գիտեք ինչ, կներեք, օրինակ, եթե լինում է Թումանյանի ինչ որ մի ամյակ, հա, տարեդարձի կամ տարելիցի, ծափարություններով կարող են սկսել, չէ, բայց դա չի ենթադրում, որ այլ իրավիճակներում, երբ որ անունը տալիս են, կարող ենք ծափահարել միշտ։ Պիտի ծափահարենք, նոր շարունակենք։ Ուրեմն երբ որ Թումանյանը, չէ, գոյություն ունի իրավիճակներ։ Ամեն դեպքում արժեր 1 րոպե լռությամբ, թե չարժեր, այստեղ ես խնդիր չեմ տեսնում։ Իհարկե մեր հերոսներին մշտապես արժեր-չարժերից դուրս, ժամանակներից ու իրավիճակներից դուրս, մշտապես մեր անձամբ ես իմ խոնարհումը բերում եմ ու մշտապես իմ գործունեությունը կապում եմ երևի հատկապես նրանց ինքնազոհողությունը որպես քաղաքացի իմ գործունեությամբ արդարացնելուն։ Բայց ազգային ժողովի 26 թվականի առաջին նիստը որքանով դա արժի, դա չգիտեմ, չեմ կարող ասել, ինձ համար այստեղ արդեն մի քիչ բան է։ Այդ են ազգային, ամեն դեպքում ոչ մեկ չի կարող ասի, որ ուրեմն հարգանք չկա կամ բան չկա։ Սա մի կողմ։ Այնուամենայնիվ, Էդգար Ղազարյանը, Պողոս Պողոսյանը չէ, Պետրոս Պետրոսյանը չէ, Էդգար Ղազարյանը, ով դեռ ամիսներ առաջ ասում էր, մաղթում էր ու ցանկանում էր հայ սակրավորների մահը, բառացի, դա կոնտեքստից կտրած թեմա չի, կարող եք ամբողջ այդ հարցազրույց չէ, մոնոլոգը այն հայտնի տաղավարի, բիսեդկի, լսեք ու կտեսնեք, որ կոնտեքստի մեջ է, կոնտեքստից կտրած չի։ Հա, հատվածը կտրած, որ լսելի լինի այդ բան, բայց ինքը կոնտեքստից կտրած չի։
հայ սակրավորների մահը ցանկացողը եկել խոսում է չգիտեմ ինչ արժեքներից, սա եւս մեկ օրինակ եւ հիմնավորում, որ մեր հերոսների անունները սրանք օգտագործում են միայն քաղաքական նպատակներով եւ ոչ թե տարված են իսկապես նրանց հերոսությամբ ու գնահատում են դա ու գիտակցում են այդ ամեն ինչի կարեւորությունը, ոչ։ Նրանք ընդամենը դա 5000 զոհ ասված է իրանց համար նպատակարարը քաղաքական դաշտում դիվիդենդ հավաքելու հետ ուրիշ ոչ մի բան իրանց հետաքրքիր չի այդ ասելուց կարող են լացել ողբալ չողբալ խնդալ ինչ ուզեն կարող են անել ըստ իրավիճակի բայց անգամ սրա պարագայում երբ որ ասես մի րոպե լռությամբ հարգենք հիշատակը անգամ սրա պարագայում է որ առասարակ նրան պիտի ամբիոնի մոտ մեր ժողովուրդը չթողներ հասնի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը նույնպես ոտքի կանգնեց, որովհետև խնդիրը ոչ թե Էդգար Ղազարյանն է, այլ առաջարկը։ Հետո իհարկե Էդգար Ղազարյանին մի երկու բան հիշեցվեց, որի պատասխան ինքը երբեք չի տալու, երբեք։ Որովհետև Ունես չի լինելու, որ ինքը մի լավ գործով կանգնածա լինելու ամբիոնի մոտ ու հարց ու պատասխանի մեջ ուղիղ հարց տրվի, ուղիղ ինքը միշտ շրջանցելու է դա իմացեք։ Բայց երթման արարողությանը այդպես։ Սա ինչ տպավորություն պիտի թողնի ինձ մոտ որպես քաղաքացի։ Կամ Ռուբինյանին ասում է, իսկ դուք թուրք տեսել եք Թուրքիայում։ Ուրեմն այս նորելուկ քաղաքական գործիչներին եւ նոր քաղաքական ուժին, բայց հին փողերով նոր քաղաքական ուժին, ասեմ հետեւյալը։ Թուրք պարտադիր չի տեսնել միայն Թուրքիայում։ Այո, եթե գնաս Թուրքիա, դու տեսնելու ես թուրք եւ թուրքեր։ Բայց դու թուրք կարող ես տեսնել նաեւ Ռուսաստանում, Վրաստանում, Իրանում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում, որտեղ։ Այսինքն դուք ո՞նց եք կարծում, որ հայերը ամբողջ աշխարհով մեկ տարածված են, իսկ մնացած ազգերը ապրում են միայն իրենց երկրում։ Ինչ է նշանակում։ Լավ, պատասխանները լսեցիք, չէ՞։ Ինչ է ասում, ասում է, իսկ ձեզ ինչ որ հատուկ համազգեստով մարդիկ բան մոտեցել են։ Յանի վերբովկեքից եմ խոսում, անգամ չիմանալով թե վերբովկա ոնց։ Դուք վերբովկա եղած եք, ձեզ ասեմ։ Ձեզանից մի մասը, փոքր մասը դա գիտի, մեծ մասը դա չգիտի, որովհետև վերբովկա կարող են լինել նաև ազդեցության գործակալների կարող են վերածվել նաև մարդիկ, ովքեր մինչև մեռնելը չհասկանան, որ իրանք ազդեցության գործակալի ծառայություններ են մատուցել։ Հասկանում եք։ Բայց, երբ որ պիտի քեզ վերբովկա անեն, հեչ պարտադիր չի, որ դու գտնվես տվյալ երկրում, ասեմ ավելին, ցանկալի էլ չի, որպես կանոն առհասարակ, մարդկանց երրորդ երկրներում են վերբովկա անում։ Երկրորդ, պիտի երկար ուսումնասիրեն, թե ինչու են քեզ վերբովկա անում, դու ով ես, և ինչ կարան ակնկալեն։ Երրորդ, դա երբեք չի լինում հատուկ համազգեստով։ Հավատացեք, դա կարա լինի սովորական լողազգեստով, եթե դու մի սիրուն ծովի ափին հանգստանում ես, օրինակ։ Հասկանում եք։ Անգամ դուք մեղադրում եք մարդուն ինչ-որ բաների մեջ, կամ փորձում եք մեղադրել, կամ շառ եք անում ինչ-որ բաների մեջ, որի մասին ինքներդ պատկերացում չունեք։ Ու ձեր պատկերացումները դրա մասին պարզապես ողբալի էին, որովհետև ես տեսնելով ձեր հարցադրումները եկա այն եզրահանգման, որ եթե ձեզ որևիցե մեկը, եթե մինչև հիմա վերբովկա չեն արել, վերբովկա անեն, դուք դրա մասին չեք իմանա։ Չեք իմանա։ Եվ ի տարբերություն Անդրանիկ Թևանյանի, ով գոնե մի 600 քանի հազար դոլար փող էր վերցրել գաղտնի բաներ տեղ հասցնելուն, ձեզ այդ փողն էլ չեն տա։
Որովհետև սենց տնես կլինեք իրենց խամաճիկը, մարիոնետը։ Հասկանում եք։ Որովհետև դուք դրանից գաղափար չունեք։ Դա երևում է ձեր հարցադրումներից։ Այսինքն դուք կարծում եք, որ օրինակ Թուրքիային հələ օրինակ չբերենք։ Ասենք թե, չգիտեմ, Գերմանիայի հատուկ ծառայությունները Բրազիլիայում որևիցե մեկին, Բրազիլիայում որևիցե պորտուգալացու վերբովկա չեն անի։ Եվ որպեսի շատ ծնծուղեղները չճակի ասեմ, դեսքն դուք կարծում եք, որ ադրբեջանցիները Ռուսաստանում որևիցե հայի վերբովկա չեն անի։ Սա է ձեր պատկերացումները։ Իմիջայլոց ամենահարմար թեկնածությունները, որ կարող են վերբովկա լինեն, այդ են մարդիկ են, ովքեր զբաղվելով քաղաքականությամբ ատում են լեգիտիմ իշխանություններին, ոչ թե հակառակորդ են լեգիտիմ իշխանություններին, այլ ատում են։ Ամենահեշտ վերբովկա լինողները նրանք են, ովքեր ունեն ֆինանսական կախվածություն, խաղամոլություն եւ այլն, ինչի մասին տվյալներ շատ չարչարվելու դեպքում եւ հանդիսանում են զինվորական։ Այ երբ որ մեր մոտ զինվորականի աշխատավարձը 150,000 դրամ էր, ու մեր աֆիցերները զբաղված էին բաներով, խաղամոլությամբ, նրանց պարտքերի մասին շատ սիրուն տեղեկանում էր արտաքին հետախուզությունը մեր թշնամական երկրի եւ նրանց կապում, այն որ զարմանում եք, ոնց կարելի է $500, $700 պոստ ծախել։ Մոտավորապես այդպես են ծախում են, երբ որ իմանում են, որ դու պարտքերի մեջ խրված ես, ու լրջագույն պրոբլեմա քեզ համար այդ $700-ը։ Ու այսպես շարունակ։ Նրանք հիանալի գիտեն, ում են վերբովկա անում։ Ու ինչպես։ Դրան տարբեր ձևեր կա։ Սա ինչ վերաբերվում է ձեր այդ էժանագին զրույցներին, որը որ տևական ժամանակ է համացանցում կա։ Ինչ որ մի պահի էլ Մարիա Կարապետյանին էիք ուզում կցել այդ թեմային, Բերել Մարիա Կարապետյանի ելույթը ես լիաթոք եմ ծիծաղել, երբ որ իմացա, որ այն մարդը, ով որ փորձում է Մարիա Կարապետյանի կապել էս թուրքականության թեմայի հետ, ինքը նույնպես եղել է այն խմբի անդամ ու այն գործունեության մեջ, ինչում որ եղել է Մարիա Կարապետյանը ու դրա մեջ ոնց որ թե վատ բան չկա։ Հասկանում եք, Գառնիկ, ինչեր Դավթյան Կներեք, նոր մարդիկ են դեռ շատերը անունները բոլորի դեռ չենք ֆիքսել, բայց հեսա քիչ-քիչ, ասում կամաց կծանոթանանք, շտապելու տեղ շատ չունենք։ Բայց Շիրազ Մանուկյան մի հատ հրապարակում է իր արել Մարիա Կարապետյանի վերաբերյալ, 3 պատասխանը լսեցիր։ Ձեր արձագանքը խնդրեմ։ Դեռ Գեգամ Մանուկյանն էլ դուրս է եկել, օրինակաբերում Գերմանիայում նեղ փողոցներում սովետական մեծ բեռնատարների, որ անցնում էին ամեն ինչ քանդու կարապենամ։ Հենա, սովետական բեռնատարներ եք։ Քանդու կարապ եք արել մարդկանց նորմալ պատկերացումներն ու ընկալումները։ Քանդու կարապ եք արել։ Բայց հիմա դուրս եկեք ու ասեք ոնց էր ասում, իզվինի, որ այդ շոֆերը հետո դուրս էր գալիս ինչ էր ասում, մի հատ ելեք ժողովրդին այդ ձևակերպմամբ գոնե նման մի բան ասեք։ Փոխարենը եկել ես ինչ-որ խմբագրություններում, գրած եսի մինչերում, հոդվածներով, բաներով եկել հարցադրումներ ես անում, միայն դու չեն տեղելի մարդիկ, ովքեր որ հետո վերջում ասում են, չէ, սա հռետորական հարց է, կարակ չպատասխանեք։ Դա հռետորական հարց չի, դա ձեր անձնական դիրքորոշումն է քաղաքական դաշտում։ Ուստի ով պատասխանի, չպատասխանի, ես իմ վերաբերմունքը գոնե մեր հաղորդման ֆորմատով ներկայացնելու եմ, որովհետև ես քաղաքացին եմ։ Ու դուք ինձ հիասթափեցրել եք ձեր երդման արարողության հանդեպ անլուրջ վերաբերմունքով։ Կարժատար մեր եթերում։
Վերնանք սիրելի հեռուստադիտողներ։ Տեսեք, քանի որ սենց անվանական ենք հիմա անցնում, իհարկե շաբաթը առջևում շատ բան կա վերլուծելու, որովհետև ամեն մեկը 10 րոպե ելույթ է ունեցել ու շատ բան է խառնել իրար, հիմա պետք է հարթել։ Իմիջայլոց անվանական խոսելու հետ կապված։ Օրինակ, իմ աչքով ընկավ Facebook-յան իր էջում Մարիա Կարապետյանը, նույն քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից, գրառում էր արել, ներկայացրել էր իր որպես պատգամավոր 5-ամյա գործունեությունը։ Դրական է դա, բացասական է, լավ է, վատ է, ինքը հրապարակային դրել է, կարող եք արտահայտվել մեկնաբանությունների դաշտում ձեր կարծիքը։ Դա ինձ թույլ է տալիս ենթադրել, որ նա բավականին լրջությամբ է վերաբերվում իր որպես պատգամավորը աշխատանքին եւ վերաբերվել։ Ես տեսա, որ էլի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից պատգամավորներ հրապարակել են իրենց 5-ամյա գործունեությունը։ Ես տեսա նաեւ կառավարության անդամներ, ովքեր որ իրենց 5-ամյա գործունեության մասին հակիրճ ձևակերպումներով հանդես էին եկել։ Հրապարակային։ Դա դուր է եկել, դուր չեկել, այլ հարց է։ Մարդիկ տեղադրել են։ Ես չեմ տեսել, Ժորժան, եթե որևիցե մեկը տեսել եք, խնդրում եմ, որպեսզի ես եթերի մեկնաբանությունների դաշտում տեղադրեք։ Չեմ տեսել որևիցե ընդդիմադիր պատգամավորի, ով տեղադրել է որպես պատգամավոր, ոչ թե որպես ընդդիմադիր բան, հռետոր, այլ որպես պատգամավոր իր գործունեությունը 5-ամյա։ Գիտեք ինչու հնարավոր չի տեսնել։ Որովհետև որպես այդպիսին 5-ամյա գործունեությունը այնտեղ չկա։ Չկա, ինչ պիտի դնեն։ Ասենք ընդդիմությունը ինչ պիտի դնի, 5 տարի ինչ արել, ինչ օրենսդրական փոփոխություններ, միջազգայնացիաներ, չգիտեմ, ներքաղաքական բաներում, մարդու համար, քաղաքացու համար ինչ արել։ Գործնականում։ Բացի խոսույթը, մենք պայքարել ենք եւ դեռ պայքար, մենք գիտենք, չէ։ Բարաթով։ Չկա։ Այդ դրա համար էլ չենք տեսնի։ Բայց ի՞նչն էր ամենահետաքրքիրը, ինձ համար անսպասելիորեն, ես 3 տեսա ազգային ժողովում Իշխան Սաղաթելյանին։ Եվ ոչ միայն տեսա նստած, տեսա նրան հարց տալուց, եւ տեսա նրան ամբիոնի մոտ, պատկերացնում եք։ 5 տարի պատգամավոր աշխատած մարդը 100 քանի օր բացակա անհարգելի, ոչ հարգելի բացական, ես չեմ խոսում մյուս բացականների մասին, են որ գալիս է չտստում էին, ասում էին մենք էլ ենք բոյկոտելու, բայց իջնում էին միտեղ հաց ուտելու, չէ։ Ես անհարգելի բացականները 100 քանի են։ Դա պաշտոնական տվյալներ են։ 3 ազգային ժողովում էր ու ելույթ էր ունենող։ Ինչ ասում, ասում է այնտեղ խոսում էր թե ինչերն է զգուշացում եղել, մենք զգուշացրել ենք այս մասով, դուք չեք լսել, մենք զգուշացրել ենք, որ Արցախը կհայաթափվի, բան։ Ուրեմն ես շատ հակիրճ Իշխան Սաղաթելյանին ասեմ հետևյալը. Պարոն դաշնակցական պատգամավոր, հատկապես դաշնակցական կուսակցության խոսույթը կապված Արցախի հայաթափման հետ, ոչ թե քաղաքականապես զգուշացում էր, այլ գործնականում սպառնալիք, որ եթե չանեք մեր ասածը, մենք այնտեղ տերնենք իրավիճակի, այնպես կանենք, որ կհայաթափվի Արցախը։ Ձերը զգուշացում չի եղել, ձերը սպառնալիք է եղել։ Եթե ձերը լիներ զգուշացում, դուք հեղաշրջում չէիք կազմակերպի Արցախում։ Եվ երջանիկ դեմքերով չէիք հայտնվի Ազատության հրապարակում։ Եվ Արցախի հայաթափումից հետո կամ ընթացքում գոնե մի տող, բացի ՄԱԿ-ի բանի մոտ հանդիպեք, գոնե մի տող հղում կանեիք Ռուսաստանի դեսպանատուն, որովհետև Արցախի հայության անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն էր հանդիսանում։ Տեղյակ չեք եղել։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից սկսած Արցախի անվտանգության երաշխավորը եղել է Ռուսաստանի Դաշնությունը։
ով ուներ նաև այնտեղ տեղակայված խաղաղապահ զորքեր, բացի դա Պուտինն ու Էրդողանը միասնական պայմանավորվածությամբ ռուս-թուրքական բազա դրեցին Ադրբեջանի ու Արցախի բանում տենց սահմանագծում։ Իհարկե հայտարարությունն էլ արեցին, որ հիանալի օպերացիա ստացվեց։ Տեղյակ չեք եղել։ Իմիջայլոց։ Նաև Թուրքիայի սահմանի հետ բացման մասին էր խոսք գնում։ Ես ուզում եի հասկանալ, ես ինչ-որ բան ճիշտ չեմ հասկացել, թե ինձ են փորձում էշիտեղ դնել որպես քաղաքացի, ով դիտում է ազգային ժողովի նիստը եւ միշտ դիտել է բոլոր հնարավոր իրավիճակներում դիտել է ազգային ժողովի նիստերը։ Հայ-թուրքական սահմանի բացման հետ կապված։ Ես ճիշտ եմ հասկանում, որ երեք դաշնակցությունը հատկապես, որովհետև չեմ շեշտում նրանց կամ Հայաստան դաշինքին, որովհետև ուժեղ Հայաստանը նախորդ գումարման ժամանակ չի եղել, իր ցանկացած հայտնած դիրքորոշում նորա, դրան կարելի է քննարկել։ Չնայած որ այնտեղ ԱՀԿ-ին անդամներ կան, որ նախկինում եղել են Քոչարյանի դիրքորոշման կողմնակից։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դաշնակցությունը նեղված է, որ հայ-թուրքական սահմանը դեռևս բացված չի։ Արթուր Խաչատրյան կամ Ագնեսա Խամոյան եւ մյուսներ։ Հայաստան դաշինքը նեղվում է, որ հայ-թուրքական սահմանը դեռևս բաց չի։ Ես երեք ճիշտ եմ, չէ՞ ընկալել։ Եվ մեղադրում եք Ռուբինյանին։ Ճիշտ եմ, չէ՞ ընկալել։ Իսկ ես որքան հիշում եմ, մի 5 տարի դուք դեմ եք հայ-թուրքական սահմանի բացմանը։ Ոչ միայն դեմ եք, ամենակեղտոտ եւ սուտ նարատիվներով տեղական ինքնակառավարման մարմիններում օգտագործելով ձեր դեռևս մնացած նախկին ներուժը քաղաքացիների մեջ սերմանում եք այնպիսի խոսույթ ու դիմակայություն, որը ըստ էության Հայաստանի Հանրապետության դեմ էր աշխատում։ Դուք ոչ միայն այդ ձևով նաև բանավոր խոսքում ասել եք, բա որ հայ-թուրքական սահմանը բացվի, թուրքերը գան լցվեն Հայաստան։ Եկել են տներն առել են, հələ գալու են հողերն էլ առեն, չգիտեմ ինչեր անեն։ Բա պամիդորը հայկական ինչ ենք անելու։ Բա ինչ ասես խոսել եք։ Բա ուրեմն դա թուրքականության չգիտեմ ինչ։ Անկամ այնքան եք խոսել, որ կային մարդկանց խմբեր վարակված այդ խոսույթից ու էմոցիաների տիրույթում դուրս էին եկել փողոցները, այս կողմից այն կողմ էին վազում, այն կողմից այս կողմ ու գոռում էին, որ բանա, եթե այդ սահմանը չի կարա բացվի մի խոսքով։ Անկամ մոտ մի տարուկես ստեղ նստած փորձել եմ այդ մարդկանց համոզել ու բացատրել, որ հայ-թուրքական սահմանը մենք չենք փակողն ու բացողը, որովհետև մեր կողմից երբեք փակ չի եղել։ Դա ենթադրում է, որ մշտապես բաց է եղել։ Պատրաստ ենք եղել աշխատել։ Փակվել է թուրքերի կողմից։ Բայց տարուկես ինչի էինք դա խոսում։ Որովհետև տարուկես մենակ այդ նարատիվն էիք լցնում մարդկան։ Այսօր դուրս եկեք էլ ասում եք բախի բաց չի սահմանը։ Կներեք։ Դուք դիրքորոշում չեք հայտնել, դեմ եք թե կողմ։ Դաշնակցականների դիրքորոշումը ինձ բարձ է ըստ իրանց կուսակցության, դաշնակցությունը երբեք հայ ժողովրդի ու Հայաստանի համար չի աշխատել, աշխատել է իր կուսակցության համար, սա չի էականը։ Բայց դուրս եկեք ասեք, որ դուք հայ-թուրքական հարաբերությունների բարելավման կողմնակից եք, սահմանի բացման կողմնակից եք, բայց ունեք SSS հակասությունները։ Դա ես կհասկանամ։ Իսկապես, մենք ապուշ չենք, հանգիստ եղեք։
Համենայն դեպս վերջին ընտրություններում ցույց տվեցինք, վերա հաստատեցինք, որ մենք հասկանում ենք ինչ է կատարվում։ Հիմա ասեք, հա, պիտի լինի, բայց այսինչ բանը ու քննադատեք, չգիտեմ, փակ նիստերում քննարկեք, ինչ անում եք, արեք։ Մենք կհասկանանք, որ դուք այս գործում պետության շահը ընկալում եք, բայց քաղաքական իշխանության գործունեության ոճի հետ խնդիր եք տեսնում։ Բայց դուք դա չեք արել։ Դուք արել եք այն, ինչը որ հակասում է պետական շահին։ Այդ դրա համար էլ կիսվել է ձեր են տեղից չեղած ձեները։ Հիմա էլ Քրիստինե Վարդանյանը դուրս է եկել։ Ասում սեղաններից հավաքել են Արցախի դրոշը։ Եվ մենք ինչ անենք, մենք դնենք իրանք վերցնեն, որ հրապարակում, Ֆրանսիայի հրապարակում տեղադրենք, որտեղ տեղադրենք, իրանք վերցնեն, հո դրոշա պայքարի մենք չենք մտնելու, մենք մեր սենյակներում կախած ունենք Արցախի դրոշը եւ դա բավարար է։ Ու լրագրողները լսում են։ Վստահաբար նրանց բանն էլ, հետևորդներն էլ, այ, ապրես, հայրենասեր աղջիկ, այ իսկական հայ, այսպիսինն է լինում, բան։ Հիմա ասեմ, Քրիստինե Վարդանյան, դուք երբ որ Արցախի դրոշները տնկեցիք ձեր դեմը, այսօրվա պես հիշում եմ Սեյրան Օհանյանն էլ ուզում էր ամբիոնի վրա տնկեր, մեռավ սենց դանելով ընկնում էր, այդ էր իր վերաբերմունքը, նախապես չէր փորձել հասկանալ ոնց կարելի է տնկել այնտեղ։ Երբ որ դուք դրեցիք այդ դրոշները, որևիցե մեկը, որևիցե բան ձեզ չի ասել։ 5 տարի այդ դրոշները մնացել են այնտեղ։ Արցախի դրոշը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Ու ձեր զբաղեցրած աթոռները մի քիչ շատ էին։ Հիմա նոր ազգային ժողովն է ձևավորվում, այսինքն ինչ կա հավաքվում է, նորն է արվում։ Դա կլինի դրոշ, կլինի չգիտեմ ինչ։ Հիմա նոր ազգային ժողովում դուք զբաղեցնում եք 12 աթոռ։ Դուք ուժեղ Հայաստանի մյուս падգամավորների հետ պայմանավորվել եք, իրենք համաձայն կլինեին, որ երբ որ կան առաջին օրը նիստին, ժողովին ու այնտեղ իրանց նստելու տեղը լիներ Արցախի դրոշը։ Նայեք, այն ժամանակ 20-28 աթոռ եք զբաղեցնում, հիմա 12, հետևաբար այս 16 աթոռը ուրիշ քաղաքական ուժ է, նու եթե սենց ասեմ, համենայն դեպս ցույց են տալիս, որ ուրիշ են։ Դուք իրանց հետ ինչ-որ կոնսենսուս ունեիք, այն ժամանակ ԿՊ-ի մանդատները ավելի շատ էին, հիմա փոքրացել են, հետևաբար այդտեղ էլի տեղը ավելացել։ Կարելի է ավելացնել այդ դրոշները, չգիտեմ։ Վերցրած է սա, հիմա որը ոնց ուզում եք, նորից վերադասավորվեք։ Իմիջայլոց այդտեղ դրոշներ կա, որ падգամավորները, ձեր падգամավորները իրենց հետ տարել են։ Օրինակ Թագուհի Թովմասյանը պույից նկարել էր, գցել էր, որ ինքը իր դրոշը իր հետ տանում է։ Գնացեք դրոշապայքար ունեք, Թագուհի էր անուն, ինչ էր։ Հա, Թագուհի Թովմասյանի հետ մղեք։ Քեզ տարել։ Մեկ այլ падգամավոր Ֆարմանյան ազգանունով փորձում է Սամվել Կարապետյանի անձը, Սամվել Կարապետյանը ինչ գործ ունի ազգային ժողովի հետ։ Սամվել Կարապետյան մարդ, ով ոչ ցուցակում է եղել ուժեղ Հայաստանի, ոչ առաջարկող վարչապետն է եղել, ինչքան էլ որ իրան գոռում են մեր վարչապետը Սամվելն է Կարապետյան, չգիտեմ, բայց Սամվել Կարապետյանն էլ ինչ-որ տունը կառավարության նիստեր էր անում, մի խոսքով, մի սենց բան, թատրոն, բայց ցուցակում չկար։ Եկել է փորձում է բացատրի օլիգարխը ինչ է։ Ասում է Սամվել Կարապետյանին քեք օլիգարխ ասում։ Օլիգարխը դա ֆինանսական մեծ հնարավորություններ ունեցող մարդն է, որը ազդեցություն ունի կառավարության կամ падգամավորների վրա։ Ինքը ունի այդ ազդեցությունը։ Ոչ։ Ուրեմն օլիգարխ չի։ Պարոն Ֆարմանյան, օլիգարխի ձևակերպումները մենք հանրությանը փորձել ենք բազմաթիվ անգամներ նկարագրել, որն է։
Բայց երբ որ դուք ասում եք ոչ, այդտեղ եփած հավի ծիծաղն էլ կգա։ Որովհետև ըստ էության այո ուներ։ Ասեմ ոնց։ Նախ կառավարության որոշումների վրա ինչպես ուներ ազդեցություն։ Իհարկե բացասական էր այդ ազդեցությունը, բայց ինչպես ուներ։ Երբ որ եղավ հեղափոխությունը, հեղափոխությունից հետո նա պիտի վերադիրքավորվեր։ Եվ որովհետև հեղափոխությունը տալիս էր այդ հնարավորությունը, ասում էր ինչ արել չեք արել, խելոք մնացեք, փորձեք, դզվեք, շանս էր տրվում։ Եվ անգամ Նիկոլ Փաշինյանը, ով կառավարության ղեկավարն էր, դուրս եկավ, ասեց սրանից հետո այս մարդիկ օլիգարխ չեն, բիզնեսմեն են, օգտվելով իր հանրային վստահությունից ու հարգանքից, իր վրա վերցրեց այդ ամեն ինչ ու այդ հայտարարություն արեց, որը իմիջիայլոց հենց դուք էլ շատ տալիս եք երեսով Նիկոլ Փաշինյանին։ Հանրությունը որքան էլ դրա հետ համաձայն չէր, բայց որ Փաշինյանն էր ասում, այդ ժամանակ դեռ Նիկոլը, հա, որովհետև բոլորի համար Նիկոլն էր, ասած։ Բայց որ Նիկոլն էր ասում, ուրեմն լավ, հարց չկա, ուրեմն մի բան գիտեն, ասին, օքեյ, ու ծափեր։ Դրանից հետո հոսեցին բազմաթիվ ջրեր։ Իմիջիայլոց հեծը ռազմավարական կարևորության օբյեկտ է։ Հեծով կարելի է անկախ թե վատ, թե լավ կառավարումով հեծը կարա ազդի կառավարության այս կամ այն որոշման վրա։ Իհարկե կարող է։ Կառավարության գործունեության վրա կարա ազդի։ Օրինակ հեծը շատ լավ կառավարելը ընդհանուր կառավարության գործունեության վրա կարա ազդի։ Կարա։ Դրական, փոքրիկ, բայց կարա։ Հեծը իր ամբողջ ներուժով, եթե վատ է կառավարվում, կարա ազդի կառավարման ընդհանուր կառավարման վրա, կարա։ Սա մեկ։ Եվ երկրորդ։ Հենց հիմա դուք այդտեղ ուժեղ Հայաստանով նստած եք կուսակցությունների դաշինքով։ Մենք դեռևս հրապարակային թափանցիկ ձևով ձեր ֆինանսական հոսքերը չենք տեսել եւ բոլորս շատ լավ գիտենք, եթե դա այդպես չի հերքեք, շատ լավ գիտենք, որ ֆինանսավորվում է մի մարդու կողմից։ Սամվել Կարապետյանի փողերով ֆինանսավորվող կառույց եք հենց հիմա այդտեղ նստած 20 քանի մանդատով։ Դուք չեք կարող անել հայտարարություն կամ արտահայտություն, որը կարա դուրս չգա Սամվել Կարապետյանին։ Ազդեցություն կա թե չկա։ Ինքներդ պատասխանեք։ Ասեմ ավելին, մինչև ձեր ազգային ժողով հայտնվելը, երբ որ առաջին անգամ օրինապահ մարմինները գնում էին Սամվել Կարապետյանի տուն, որ տղերքն էլ հավաքվել էին, Կարեն Կարապետյանն էլ աթոռին նստած էր։ Սպասում էին օրինապահ մարմիններին։ Այդ ժամանակ, երբ որ Սամվել Կարապետյանին պիտի տանից հանեն, չէ, դրական իմաստով խոսքի, պիտի տանից հանեն, մարդը շրջովեց, դաշնակցական պատգամավորներից Գեղամներ Մանուկյան ընդեղ, Աղվաններ Վարդանյան ընդեղ, ու ասեց դրանց մի հատ լավ դաս կտակ։ Ուղիղ ազդեցություն պատգամավորների վրա։ Սրանք էլ լավ, այդ որ ասեց կարանք ասենք դե մի մարդ էր, բաներ ասեց հետո ինչ, չէ՞։ Բայց վերցրեք նայեք, դրա հաջորդ օրը ազգային ժողովում նիստ էր, կամ ազգային ժողովի նիստ էր, կամ կառավարության հարցում պատասխան։ Սրանք, եթե այս 2-3-ին էր ասել, կարող էին այդ 2-3 ասեն լավ դե մեր ընկերնա խատրից դուրս չգանք, ամբողջ խմբակցությունով վեր կացան ու ելույթները նվիրեցին Սամվել Կարապետյանին ձերբակալելու ապօրինության, հայկականության համաշխարհային բաներին։ Սա ազդեցություն էր թե ոչ։ Հետևաբար Սամվել Կարապետյանը հանդիսանում է օլիգարխ, թե չի հանդիսանում։ Որոշումը թողնում եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ եւ YouTube-յան ալիքի շատ սիրելի հետևորդներ։ Այսինքն, այս ֆոնին կարելի է նաեւ ասել, որ իշխանությունները, այստեղ մենակ իրաց մեղադրելը չէ, որ իշխանությունները իրենց խոստումը չեն կարողացել ամբողջովին իրականացնել, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում եղել են եւ առ այսօր դեռևս կան օլիգարխներ։ Դրանք
իշխանամետ չեն, բայց իրենք կան։ Այսինքն իշխանությունը մերժում է օլիգարխությունը, փորձում են հենց իր հետ կապակցված մեկը չլինի, որ օլիգարխ չդառնա, բայց օլիգարխներ կան Հայաստանում, ովքեր փողով ազդում են իշխանության եւ կառավարության որոշումների վրա։ Իհարկե խոսք գնաց նաև ներողություն հիմա 20 եզրափակ եմ հաղորդումը, խոսք գնաց նաև թե ինչու այնտեղ չէր ամենայն հայոց ինչ-որ մի հատ կաթողիկոս, բայց երևի թե այս մասին արդեն շարունակենք վաղը։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։